Բարև ձեզ, սիրելի գործընկերներ, բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես Սեդա Սաֆարյանի դատապաշտպանը չեմ ու չեմ էլ կարող լինել, իրավաբանել չեմ, իրավական գիտելիքներս էլ միջինից ցածր մակարդակի վրա, բայց ես ուզում հարցի երևի ավելի բովանդակային ու տրամաբանական կողմի մասին խոսել. Խոսքը վերաբերում է նրան, որ պետական պաշտոնյան լինի սահմանադրական դատանի դատավոր, պատգամավոր, նախարար, ինքը չպետք է զբաղվի ձեռնարկատիրական գործունեությամբ։ Այս օրենքը ինքնանպատակ չի։ Օրենքը նրա մասին է, որպեսզի քաղաքացին, պետական պաշտոնը չօգտագործի իր անձնական բիզնեսները հաջողության հասնելու համար կամ լծակներ չբանեսնի։ Սա է դրա դրամաբանությունը, բոլորս դրա հետ համաձայն ենք։ Բայց ինձ մի բան է հետաքրքիր, հարգելի գործընկերներ։ Ես օրինակ այն տեսակետին եմ, որ ինչքան հարավոր է քիչ խոսել ձեր մասին, ձեր նախկին գործունեության մասին եւ ավելի շատ կենտրոնանալ մեր հիմիկվա անալիզների մասին, որ դուք ստիպում եք ուղղակի։ Երբ դուք եք խոսում այն մասին, որ մարդը ձեռնարկատիրական գործունեությունը համատեղ դա պետական պաշտոնի հետ, ես մի հատ մտովի հետ եմ գնում, պատկերացնում եմ ձեր քաղաքական թիմի ղեկավարին ու իր ենթակայության տակ իր ժամանակ գործող բոլոր պետական պաշտոնյաներին։ Հայաստանը փոքր երկիր է, բահատ քիչ բացառություններով, որոնցից մեկը դուք եք, պարոն Մինասյան, բայց դուք, որ մի հատ հետ նայեք, կարող է դուք էլ հայտնաբերեք, որ ձեր մեջ կան մարդիկ, որոնք կարող է եւ օրենքի տառը պահպանելով հրաժարվել են, բայց եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանում հարցում անեք, 99%-ը ձեզ ցուցակով կտան, ով ինչ բիզնես է ունեցել ու ով ինչպես է զբաղվել այդ բիզնեսով։ Այնպես որ հարգելի գործընկերներ, այդ չեմ ասում, որ մարդիկ պատգամավորական մանդատը օգտագործել են կոնկրետ իրենց բիզնեսների համար, բիզնեսի նպաստավոր պայմաններ ստեղծելու համար։ Այնպես որ մեր քաղաքացիները շատ լավ գիտեն, մնացած իրավաբանները թող որոշեն իրավական հարցերով ինչ են անել։ Հարմանոյի Գյուրեղյան, տեղից մի արձագանք։